Շքեղությունից օգտվելու համար պետք է վճարել 2012 թվականին Հայաստանում առաջին անգամ կկիրառվի շքեղության հարկը։ Առաջարկը ֆինանսների նախարարությանն է, այն կտարածվի ոչ միայն թանկարժեք ավտոմեքենաների, այլև բարձր եկամուտներ ստացող ֆիզիկական անձանց նկատմամբ։ Նախաձեռնությունն այսօր բուրըն քննարկման առարկա դարձավ նոյեմբերի 14-ից 17-ը քարորյան նիստերի օրակարգի քննարկման ժամանակ։ Փոխնախարարը հիշեցրեց, որ 2012 թվականի պետբյուջեի նախագիծը ներկայացնելիս վարչապետի Գրանց Սարգսյանը նշել է, որ շքեղության հարկը գանձվի այն ավտոմեքենան որոնց արժեքը կգերազանցի 90,000 դոլարը կամ ավտոմեքենան կունենա ոչ ավելի քան 2 տարվա վաղեմություն, իսկ շարժիչի ծավալը կգերազանցի 4,000 սանտիմետր խորանարդը։ Շքեղության հարկի միջոցով վարչապետը հույս ունի 2012 թվականի բյուջեն ավելացնել 1 միլիարդ դրամով։ Ուրեմն 2 իրար հետ կարող է ատամի մակարժ միացումը, որտեղ գույցում ունեցող մեր երկրում գույցում ունեցող դերը սուբյեկտիվ մոտեցման բարագայում դու կնդես դաշտ եք ունենում, դաշտ եք ունենում։ Վարդան Բոստանյանը կարծում է, որ նախ պետք է պարզել, թե ով ինչ շքեղություն ունի և հետո հաշվել դրանից հարկվող եկամուտը։ Պատգամավորի դիտողությունը կառավարության ներկայացուցիչը համարեց ոչ համոզիչ և տեղեկացրեց, որ իրենք անհետաձգելի են համարում այս նախագծի ընդունումը։ Նարինե Երիցյան, Սարգիս Ամբարձումյան, IPF։